Պաղեստինցիները ավանդական մեծ աղմուկով ինքնաձիգերից օդ կրակելով հուղարկավորում են իրենց առաջնորդներից մեկին։ Իսլամական ջիհադ խմբավորման ղեկավարին Իսրայելը սպանել էր 2 օր առաջ։ Իսրայելի վարչապետը հայտարարել է, որ նրան սպանելու որոշումը կայացրել են անցած շաբաթասկզբին։ Նա ահաբեկչության գեներատոր էր, նոր հարձակումներ էր պատրաստում։ Նրան սպանելու որոշումը կառավարությունում ընդունեցինք միաձայն 10 օր առաջ։ Պաղեստինցիների զայրույթի հետևանքով Իսրայելի վրա մոտ 250 հրթիռ է ընկել, մեկը ավտոճանապարհին, մյուսը խաղալիքների գործարանի վրա, մի քանի հրթիռ ընկել է բնակելի տների կողքին ու տանիքներին։ Իսրայելը շրջափակել է Գազայի հատվածը, սկսել ավիահարվածները, սպանել է ևս 12 պաղեստինցու, վիրավորել 45-ին։ Եթե որևէ մեկը կարծում է, որ կարող է վնասել մեր քաղաքացիներին ու չընկնել մեր երկար ձեռքերի մեջ, սխալվում է։ Եթե որևէ մեկը մեզ ցավեցնի, մենք էլ իրեն կցավեցնենք։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը պաշտպանել է Իսրայելին, տեղի ունեցողն անվանելով ինքնապաշտպանություն։ Իրանն էլ պաշտպանել է պաղեստինցիներին, Իսրայելի վարչապետի քայլերը որակելով ահաբեկչություն։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։